Երկաթուղին արդեն փլուզված է եւ երկար տարիներ ձեր կառավարման ներքո է, պարոն Շոյգու, դուք հավանաբար տեղեկացված չեք։ Իրանք ես չգիտեմ ինչ բաներ են, ինչի հիման վրա են ենթադրում, որ դա փլուզված չի Հայաստանում, խայտառակ վիճակում է, խայտառակ վիճակում է։ Եվ դա շատ վաղուց է խայտառակ վիճակում, այս հարցը շատ վաղուց պիտի լուծվեր, բայց հիշում եք, այդ թվում նաև այս իշխանությունների օրոք քրեական գործ հարուցվեց, կոռուպցիայի հետ կապված, այդ ՅՈՒԿԱԺԴ-ի հետ կապված մեծ աղմուկ բարձրացավ, բազմաթիվ մարդիկ, անշուշտ բազմաթիվ չէ, շատ քիչ թվով մարդիկ պարբերաբար խոսում էին այդ գործերի մասին, բայց իր հարցազրույցներից մեկի ժամանակ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Լավրովը ասեց, առհասարակ Հայաստանում պիտի փակվեն բոլոր գործերը, որոնք փոխկապակցված են Ռուսաստանի հետ, եւ այդ գործերը գեղեցիկ հանձնվեցին հողին, հա, այս իշխանության ժամանակ, հիշեցնեմ, հա, այն որ ասում են պայքար կոռուպցիայի դեմ, չգիտեմ, Ռուսաստանից բողոք, չգիտեմ, այդ մարդիկ տենց էլ հանձնեցին։ Այսինքն դա շատ վաղուց այդ խնդիրը կա ու պարոն Շոյգուն ուղղակի տեղեկացված չի։